Իտալիայի վարչապետը, որ հայտնի է որպես մոլի ծխող, հայտարարել է ծխելը թողնելու մասին։ ԱՄՆ-ի հետախուզությունը բացահայտել է COVID-19-ի ծագման կուլիսային գործընթացները։ Շտապ օգնությունը համալրվել է նոր մոպեդներով ավելի արագ արձագանքման համար, հայտնել է Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Նորվեգիայի խորհրդարանում Viking Row շարժումով աջակցել են երկրի ազգային հավաքականին։ Apple-ը նախատեսում է բարձրացնել իր արտադրանքի գները հիշողության չիպերի թանկացման պատճառով։ Ֆրանսիայի ազգային գրադարանում հայտնաբերվել է Մոցարտի անհայտ ձեռագիր, թվագրված փարիզյան այցի ժամանակաշրջանով։ Միլանում ներկայացվել է Քքունդայ Քրոուի կաթոռի նոր տարբերակը, որի արժեքը կազմում է 167 հազար դոլար։ 220 տարի անց Աթենքում վերականգնվում է Ակրոպոլիսի Պարթենոնի արևմտյան կողմը։ Այցելուները կկարողանան այն տեսնել գրեթե ամբողջական տեսքով։ Աստղագետները հայտնաբերել են, որ վարդագույն էկզոմոլորակներից մեկի մթնոլորտում առկա են արտասովոր աղե ամպեր։ Մինյոնների սցենարով ֆիլմ կնկարահանվի՝ «Մինյոններ և հրեշները»։ Շիրակի մարզի Հայկավան գյուղում այսօր հավկիթի մեծության կարկուտ է տեղացել։